Մենք գտնվում ենք Զանտիկ մանկատանը, որտեղ որ ցույց ենք տալի վերականգնողական կենտրոնի ուժերի վրա հասարակական կազմակերպությունի օգնությունը աշխատանքները տարված աջակցել ենք համատեղ մի ընտանիք միսիայի հետ միաբան ամբողջովին աշխատանքները կատարել են նախկինում թնրամուլները հարբեցողները, որոնք որ արդեն ազատագրվել են կամավոր սա մուտքն ա, որ շատ վատ վիճակի մեջ էր, կոմունիստական վիճակի մեջ և ամբողջ վերանորոգումը և ներկելը կատարել են այդ նույն նախկինում թմրամոլները և հարբեցողները, որոնք այսօր արդեն լիարժեք հասարակության պիտանի անդամներն նաև երկրորդ հարկն ենք կարգի բերել վերանորոգը առաստաղմել և ամբողջովին էլի վերանորոգը և ներկել որ ավելի ուրախ և երեխաների համար հաճելի լինի և ուրախ տրամադրություն հարկերը